Ինչ փոխվեց երեք ձեր Սարգսյանի հետ հանդիպումից հետո։ Հանրապետական հետին քարտիկի օրինակ ասում։ Հիմա ոնց ասացել ես, որ 1-րդ երեկոյի ասկերով է։ Ինչերը։ Ինչ ասացել ես, ասած պետք է հանրապետական դիսակցիա չի դառնա։ Մարտ ֆրակցիան կորոշի։ Ինչ որոշի դեմ փորձ։ Այս արդեն մենք ֆրակցիայի անդամ ենք։ Չէ, ֆրակցիան ինչ որոշի, մենք էլ դիտակ ենք։ Բայց դուք անձնական դիրքորոշում չունեք։ Դուրուն քվեարկել, այսինքն ձեր դիրքորոշումը ներկայացնել։ Եթե ես անհատական ընտրված եմ լինի, ոնց որ առաջ էր, ես ինչ ուզենայի դեռ կանեմ։ Բայց դուք ռեյտինգը անհապետականի սխալ արեց, որ անհապետականի սխալը ո՞ն էր, որ այսպես եղավ ամեն ինչ։ Չէ, այդքան չեմ կարող ասել։ Եթե դու պատմությունը ցույց կտա, ով ինչ արած, ով ինչ չարած, ով ինչի համար արած, մենք իմ խիղճը մաքուր է։ Հիմա ձեզ ընդդիմադիր դերում պատկերացնում եմ։ Ես եթե մտում իշխանության հետ եղե, որ մտել, այլ ընդդիմադիր եմ եղել։ Մի չեմ էլ ժողով, ես ինչի ժողովրդի խոսին եղել, իրեն ժողովրդին խոսացել եմ։ Ժողովրդը պահանջում է, որ դու քոմ քվյարկես։ Պրոստո բաժը գիտես ինչ, որ Նիկոլը դառնալ իշխանություն, ես էլի մնամ իմ տեղում։ Այդ Նիկոլ ինչ որոշի դանդել պիտի լինի։ Էտա Նիկոլ կնի, Սերան կնի, Պողոս կնի, ժողովուրդը տեսակ որ ինչ ուզենա կարնի, կարանի։ Всё։ Չեք ուզում Ֆելիքս Սորակյանի նման ձեր անունն էլ ոսկե տառերով գրել։ Այ մարդ, մերդ անունը բաթոմնած շատ է գրած, մտել ոսկե տառ։